Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը Ֆրանսիայի Հանրապետություն կատարած այցի շրջանակներում հանդիպել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ։ Հանդիպմանը Մակրոնը հայտարարել է, որ Ֆրանսիան կաշխատի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության վերականգնման ուղղությամբ։ Նա Երևանին եւ Բաքվին բոլոր գերիների ազատման եւ հումանիտար աջակցության ցուցաբերման կոչ է արել։ Մակրոնը նաեւ նշել է, որ կողմերի միջև դերիմիտացիա պետք է իրականացվի բանակցությունների եւ ուժիչ կիրառման միջոցով։ Ազգային ժողովի նախագահ Ռիչարդ Ֆերանին տեղեկացրել է, որ Ֆրանսիայի ազգային ժողովը մշակվում է հայրազմագերիների վերադարձի վերաբերյալ բանաձև։ Առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը Facebook-յան իր էջում ներողություն է խնդրել բոլոր հարազատներից 3 դատաբժշկական կենտրոնի Աբովյանի մասնաճյուղում արձանագրված դիերի եւ մասունքների ոչ պատշաճ պահպանման փաստի հետ կապված։ Իմ բաց թողումն է եղել, որ որոշակի տեղափոխություններից հետո նորից անձամբ չեմ այցելել եւ համոզվել դիակների պահպանման մանրամասների մասին, գրել է նա։ ԴՀԿ նախկին ղեկավար Պատիմ Ունեմ Դաշինքի ցուցակում ընդգրկված Միրիամ Պողոսյանի կողմից կեղծ տեղեկանք ներկայացնելու հետ կապված նյութեր են նախապատրաստվում։ Այս մասին տեղեկացրել է փոխոստիկանապետ Արաֆի Դանյանը։ Նախորդին հայտնի է դարձել, որ դատարանը պարտավորեցրել է արձնագրային եւ վիզաների վարչությանը հետախուզման մեջ գտնվող Պողոսյանին Հայաստանում գրանցման եւ մշտական բնակության տեղեկանք տրամադրել։ Դրա համար հիմքեր ընդունվել այն, որ նա որոշակի ժամանակահատված սովորել է Ռուսաստանի Դաշնության բուհերից մեկում։ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահի խոստնակ Արման Մուսինյանն արձագանքելով Նիկոլ Փաշինյանի կողմից բանավեճի հրավերին ասել է, որ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը ազգակործան պատուհասի հետ խոսելիք չունի։ Փոխոստիկանապետ Արաֆի Դանյանը, առադառնալով քրեական հեղինակություն համարվող Դոն Պիպոյի եղբոր սպանությանն, ասել է, որ եթե խորությամբ ուսումնասիրենք, ապա այսօրվա ժամանակահատվածն այնպիսին է, որ նման դեպքերի աճ պետք է լիներ։ Մենք դա կանխատեսել ենք։